ես ավելի վաղ հայտարարել էի այսօր Արցախում ընկած մեր հազարավոր հայրենակիցների հիշատակի ողջունման օրը։ Այսօր անուն, առանուն հնչեցին մեր բոլոր այն հաջորդիների անունները, ովքեր կյանքը չխնայեցին իրենց սրբազան պարտքը կատարելու գործում։ Նրանք իրենց կյանքի գնով պաշտպանեցին մեր հայրենիքը։ Նրանցից յուրաքանչյուրի անունը դաջված է մնալու պատմության էջերում և մեր սերունդների հիշողությունները։ Հավերժ պարտք ու հիշատակ մեր բոլոր զոհված զինվորների, ազատամարտիկների, քաղաքացիական անձանց։ Մեր ապագայի յուրաքանչյուր օրը մենք անցկացնելու ենք ձեր սխրանքը ողջունելու, ձեզանից շնորհակալություն հայտնելու և ձեզ հավիտյանս փարաբանելու համար։ Մենք շնորհակալություն ենք հայտնում մեր տասնյակ հազարավոր հայրենակիցներին, ովքեր այսօր այստեղ միասնաբար մեր բռունցք դարձած ողջունեցին մեր զինվորների և մեր հայրենակիցների հիշատակը։ Համուշ պարտ նրանց հիշատակին։ Իսկ ինչ վերաբերում է մեր հետագա անելիքներին, ինչպես գիտեք, վաղը դժբախտաբար ու ցավոք սրտի մեր սրբազան հողի, մեր հայրենիքի, մեր Արցախի մի մասնիկը այլևս փոխանցվելու է Ադրբեջանում։ Մենք վաղը լուռ ենք մնալու, մենք վաղը սգալու ենք, բայց դա չի նշանակում, որ մենք չենք ասելու մեր խոսքը։ Մեզ որևէ մեկը չի լրացնելու։ Մեր հետագա անելիքների մասին մենք ձեզ կպատմենք կներկայացնենք առաջի պայում։ Իսկ այսօր շնորհակալություն բոլորին, որ այստեղ էին, մենք բռունցք դարձած։ Շնորհակալություն։